Ռուսովա դրությամբ, երբ որ այն ամենաառաջի անհրաժեշտության բարենամթերքներն ու սնունդները թանկացվում է, ժողովուրդը ինչպես միշտ լուր գլուխը կախած հետևում է զայն չի անում եւ շարունակում է օգտվել այդ ամեն ինչից։ Ու տանը նստած բողոքում է, թե բա գիտեք, սենց չլինի, այս կյանքը շարունակել չլինի։ Իրոք շարունակել չլինի, քանի որ դուք դեռ տանը նստած եք։ Տանը նստած խոսալ շատ հեշտ է, ասել որ գիտես, ես երեք շաքարավազը առա 420 դրամով, բայց այսօր իրիկուն մտնում եմ խանութ, որ նորից առնեմ 900 դրամից պակաս ու մի կիլոից էլ ավել չեն տալիս, բայց հայտնվում է հաջորդ օրը մեր ոչ բարով վարչապետը որոշ սուպերմարկետներում եւ կտրուկ հանկարծ շաքարավազի գինը նորից ընկնում, հասնում է 410, 420, 480 դրամի։ Ինչ ասա նշանակում, վարչապետի այցից հետո ես անձամբ տեղյակեմ այն խանութը, որը ինքը մտել է, որտեղ շաքարավազի կիլոն միանգամից դարավ 480 դրամ, իր այցից մոտավորապես 2 ժամ հետո շաքարավազի կիլոն նորից 900 դրամ էր։ Ձվի գինը փոխում 75 դրամ է դառնում, իր մուտքի ժամանակ ինքը դուրս է գալիս, առնվազն կես ժամ հետո այդ ձուն նորից դառնում է 140 դրամ, այսինքն կրկնակի թանգանում է։ Եթե երկրում կա թանկացում, ուրեմն մենք պահանջում ենք, եթե որևիցե գին չի իջնել, ուրեմն պահանջում ենք, որպեսզի բարձրացնեն մեր աշխատավարձերը, բարձրացնեն թոշակները, որտեղ ինչ է նշանակում 100,000 դրամ աշխատավարձ ունեցող մարդը, այսօր համ կարող է 1200 դրամանոց զետ առնել, 300 դրամանոց հաց առնել, իր երեխային կերակրել ու նաև նախորդ առնել, այսինքն 150 դրամանոց հաց առնել, սա ստոկ հայլ է, ոչ մի լուսավոր կետ չի երևում։ Չէ դուք հետո մենք գնացել մեծ ընտանիք։ Շաքարավազի գնի տատանում սպեկուլյացիա է, շատերն ասում են որ սպեկուլյատիվ թանկացում է։ Հարգելի լրագրողներ, փողոց ազատ եք քթունում, չի կարելի։ Այն ինչ մենք այսօր տեսնում ենք, սա միայն սկիզբն է։ Եթե քաղաքակիրթ աշխարհի աջակցությամբ մեզ չհաջողվի կամ մեզ բախ չվիճակվի տեսնել տապալումը այս նոր հակամարտկային հակաքաղաքակրթական փորձի, ապա մեզ շատ ավելի վատ վիճակ է սպասվում։ Մենք պիտի հասկանանք, որ այն ինչ կատարվում է, դա ընդամենը հետևանք է։ Այսօր մեր ժողովրդին խափում են, ասում են, որ համաշխարհային ճգնաժամ գոյություն ունի։ Եթե համաշխարհային ճգնաժամ լիներ, ապա դոլարն էլ կարժե զրկվել, գոնե ապրանքների հայեմատությամբ, եվրոն կարժե զրկվել։ Սա մեծ սուտ է, որ փորձում են մեզ պարտադրել։ Այս իշխանություններից պահանջելու բան ցավոք սրտի, միայն մի բան կա։ Հեռացեք, դուք մեր իշխանությունը չեք։ Մարտիկի վրա են ձեր բարձրացնում ու դառնում է ոստիկանության փոխգնդապետ մարդ, ասելով, ով որ իմ նախագահին կրվի, ակաժները կկտրեմ, թոգականն իստեղ, ես իրա նախագահին էլ կրվեմ, իրան էլ կրվեմ, ու հետո նա կարա ակաժներս կտրի, ինքը այն մարդն է, ուղղակի չեմ ուզում շատ փակագծերը բացեմ, որտեղ իրա կյանքը կարամ անեմ ջրի հերես, սրանից հետո թողը զգուշը լինեն, որ մի հասարակ քաղաքացու վրա ձեր բարձրացվեց, ինչով խփել են, իրեք այդքանով են խփելու։ Այո, այո։